Բարև ձեզ, Իրավունք TV դահավարում, հյուրն կարել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր Մարմնի անդամ Սամվել Նիկոյանի, շնորհակալություն պարոն Նիկոյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նիկոյան, Արցախյան 44-օրյա պատերազմից անցավ ուղիղ 1 տարի այս օրերին, դեռ 1 տարի առաջ մենք վստահ ենք, որ հաղթելու ենք, հա, համենայն դեպս հանրությանը դա էր մատուցվում։ Ինչ ունենք 1 տարի անց եւ ինչ դասեր կարողացանք քաղել այս 1 տարվա ընթացքում։ Գիտեք, որպեսզի անդրադառնանք 1 տարի առաջ ինչ տեղ ունեցավ, պետք է մի քիչ էլ ավելի 1 տարու կես առաջ գնանք։ Երբ ամեն դեպքում այսպես ասած ժողովրդի ճշմարտ տակ բոլորին մեխանիզմների գործուն աջակցությամբ Հայաստան տեղ ունեցավ գունավոր հեղափոխություն։ Եվ այդ փաստը մենք ընդունեցինք, իշխանությունը հանձնեցինք, բայց մի խնդիր կար, որ ասում ենք, բոլոր հարցերում արեք այն ինչ ուզում եք։ Մի խնդիր կա՝ դարտակին քաղաքականությունը, Լեռնային Ղարաբաղի հարցը եւ պաշտպանությունը։ Այդ հարցում խնդրում ենք բոլորս զգուշավորություն ցուցաբերել։ Հա՞։ Բայց հետաքրքիր է, որ հենց այդ հարցում սկսվեց անհասկանալի սատանայական քայլեր, որոնք բերեցին, հա՞, շղթա է դա, խնդիրների մի շղթա է, հա՞, որոնք բերեցին նրան, որ պատերազմը պետք է սկսվեր, հա՞, եւ պատերազմը պետք է ուներա նման վաղչան, նման վերջաբան պետք է ունենա։ Ամբողջ խնդիրը դրանում է, որ պատերազմը որ սկսվեց, իհարկե մենք այդ ու նաև ես ահա որ վախեցած էինք։ Վախեցած են, գիտես ինչ, ոչ թե պատերազմից, այլ այն իրավիճակով, որով մենք գնում ենք պատերազմի։ Ելակային բանակի եւ այսպես ասած մարդու իրավունքներ հորջոջվող հոգեբանության, որ զինվորը կամ բան կարող էր իր հրամանատարի վրա գրել կամ այս անել, վարկապեկել հրամանատարին եւ հրամանատարական միջին կազմը բանակից խոսապում դուրս էր գալիս բանակից։ Եթե բոլոր հրամանատարները, գեներալները փոխվում էին, նորերն էին նշանակվում, եւ Արցախի պաշտպանական շրջանների շատ-շատերի հրամանատարները փոխվել եւ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարն էր ինքը փոխվել։ Էլ չասենք Հայաստանինը, նման իրավիճակով, նման բարեհոգեբանական միջավայրում պատերազմը արդեն արհավիրք էր։ Եթե այդ արհավիրքը մենք զգում ենք եւ այն հաղթում ենք կամ հաղթել ենք կամ չգիտեմ ինչ էր, դա կարող էր այսպես ասած ժողովրդի վրա ազդեցություն թողնել, բայց ոչ մեր վրա։ Այդ արհավիրքը մենք զգում ենք դեռևս պատերազմից առաջ, գիտենք, որ դա է լինելու։ Ցանկացած հեղափոխություն, ցանկացած գունավոր հեղափոխություն հենց այն չի լինում։ Հենց այն չի լինում։ Դա լինում է տվյալ պետությունը քանդելու համար, ինչ որ արտաքին քաղաքական շահեր հետապնդելու նպատակով։ Նայեք ռուսական հեղափոխությունը, առաջի գունավոր հեղափոխություններ, կարմիր հեղափոխությունը, բոլշևիկյան հեղափոխությունը ի՞նչ տեղ ունեցա։ Երբ փողը գերմանացիները զգում են ռազմաճակատում դժվար է ռուսների հետ կրվել, հա, գտան մարդ պարվեսի միջոցով, որ փողը տալիս էին, որ Ռուսաստանում գտնեին այսպես ասած հեղափոխականների, որոնք հեղափոխություն իրականացնեին, կթուլացնեին, ոչնչացնեին ռուսական կայսրությունը եւ այդ ձևով կարող էին հաղթել Ռուսաստանին։ Երբ առուսին հարցնում են, բա ու՞ վրա է քենվելու, այս փողը տալիս ենք, ով է ձեր աջակիցը լինել Ռուսաստանում, ու՞ վրա են քենվելու, ասում են բոլոր տականքների, սրիկաների վրա են քենվելու, իսկ Ռուսաստանում բավական չափով դրանք կան։ Հիմա վստահաբար դրսից եթե փողը տրվի Հայաստանում հեղափոխությունը իրականացնելու համար, արդեն ես գիտեմ, որ կան այդ սրիկաները, հայտականքը արդեն կա, պատրաստ է եւ փնտրել պետք չի, դրանց պատրաստել են եւ կար, եւ ինչը տեղի ունեցավ այս հեղափոխությունը։ Ուզում եմ ասել, այդ ամեն ինչը պետք է շղթայի մեջ նայել։ Եթե մենակ դիտարկում ես պատրաստական իրավիճակը, ես ասեմ, բանակին հիմա մեղադրում են։ Բանակը նախ ոչնչացրել եք մեկ, երկրորդը դեպքեր կան, որ ասենց ապշում ես հայ զինվորի պահվածքով։ Անկեղծ եմ ասում, իմ քրոջ թորը զոհվել է հոկտեմբերի, սեպտեմբեր, հոկտեմբերի 3-ին Ջաբրայելում, ԼԼԹՊ Սարի այդ
Հակագրոհի ժամանակ, գիտեք, չէ՞, դա կազմակերպեց նահանջող զորքին զուտ քարոշական նպատակով, Էրատոն գտնվում էր բունկերում, բարյական աջակցություններ ցուցաբերում եւ հրամ որոշեցին, որ պետք է նահանջող զորք անցնի հակահարձակման։ Զուտ քարոշական, այլ էլ էպես արնախիներ, հանձնել մենք հետ վերցրեցինք։ Եվ ես մամուլում շրջանավոր լուրերի 850 զինվորից 650-ը զոհվել են։ Կոնկրետ այդ մեր երեխայի դասակը, վաշտը, գրեթե ամբողջը մեկ հոգի կենդանի մնացել։ Բայց ես հիշում եմ, այդ օրին, երբ իմ քույրը ինձ զանգահարում էր, խոսում էինք եւ ասում էր, որ զանգել է եւ ասել է, որ բա գիտեք, ես նշանառու էր ինքը բանի հրանոթի, ես 3 տանկ եմ ոչնչացրել, թշնամու հետևակի այսքան թվեր էր ասում, այսքան եմ ես ոչնչացրել, ուղղակի ափսոսում եմ, որ երբ նահանջել ենք երկրորդ գիծ, պաշտպանական գիծ, թուրքերը մտել են առաջի գիծ, մենք ստիպված, որ խփում ենք նրանց, մեր կառուցած դիրքերն ենք ոչնչացնում, այն դա էր ափսոսում, երբ իր ծնողը ասել էր, տղա ջան, դե զգուշ, բանան, գիտեք պատասխանը ինչ է, ես ափշում եմ, որ լսում եմ այդ պատասխանը, ափշում եմ, որ հայ զինվորը հպարտությամբ եմ ասում նաև, որ ասում է, զինվորը իրավունք չունի նահանջել, զինվորը պետք է չնահանջի, ավելովա զինվորը մեռնի, կան նահանջի, դա իր բարերն է եղել, ինքը պատրաստի մասնակցել ընդամենը 7 օր, այն 7 օրն էր առաջ օրը, որ ամեն դեպքում նույնիսկ հարավում ջարդել ուղությամբ կատաղի մարտեր էին գնում եւ մեր բանակը կարողանում էր դերևս պահել այդ առաջնագծերը, ճիշտ է, երկրորդ պաշտպանական գիծերն անջը, բայց կարողանում էր պահել մինչեւ այդ տխրահարճակ, այդ օպերացիան իրականացվեց։ Ուզում եմ ասել, նրանք ովքեր հանկարծ փորձում են մեղք գցել զինվորի վրա, բանակի վրա, գեներալների վրա, հա, պարզավ որ հիմա էլ անշուշտ կփորձեն հազար ու մի ինչ-որ խնդիրներ գտնել, անցնել նախկին ժամանակահատված զենքի մատակարարման, չգիտեմ ինչ-ինչ, մեղքեր գտնել, ասենք 2000 թվականներին, եւ փորձել արդարացնել պատերազմի նման վախճանը, իհարկե դա իրանք այդպես պետք է անեն, այլ կերպ իրանք չեն կարող, ուրիշ ձեր նրանք չեն կարող վարվել, հասկանում եք, իրենց ապաշնորությունը, իրենց ազգադավությունը, իրենց դիլետանտիզմը նրանք պետք է փորձեն ապացուցել այլ ձևով, քողարկել այլ ձևով, մեղքը բարդել նախկիների կամ սրանից 10 տարի առաջ, 15 տարի առաջ ինչ-որ մարդկանց վրա, որ այս են արել, այս են արել։ Պարոն Նիկոլայան, իսկ որևէ փուլում հնարավոր էր այս գործընթացը կանխել, հա, փորձել եղան փողոցային պայքարի եւ այլն եւ այլն եւ բոլորն անհաջողության մատնվեց։ Ես ասեմ ձեզ, եթե ուշադրի լինեք բոլոր նմանատիպ հրապարակային իմ հաղորդումների խոսքի ժամանակ, ես ասել եմ, ազգային հարցը երբեք մասսաներով ժողովրդով չի լուծում, երբեք, եւ ոչ մի պետության մեջ, ոչ մի տեղ ժողովուրդը չի հելը եւ ազգային հարց լուծել, ազգային հարցը լուծում են ազգային մարդիկ, որոնք հասարակության մեջ միշտ փոքրամասն են կազմում։ Այս հարցում չեմ ուշանում, դա մեթոդոլոգիան ուրիշ է, դա փողոցային պայքարը չի, զանգվածների ճշումը չէ, սովորաբար ժողովուրդը լուծում են սոցիալական խնդիրներ, ժողովուրդը լուծում են հեղափոխական խնդիրներ, ժողովրդի միջոցով կարողանում են դրսից թելադրված օրակարգը իրականացնել եւ այլ եւ այլ, դա այդպես է լինում, ազգային հարցը պետք է լուծեն, լուծի ազգային մարդիկ, որոնք յուրաքանչյուր հասարակության մեջ փոքրամասն են, սա է մեր ամբողջ խնդիրը, որ չգիտեմ ինչու ոմանք մտածում են, որ կարող ես դու ժողովրդական լայն զանգվածների միջոցով ազգային խնդիր լուծել, 50-ական թվականներին լայն զանգվածներն էին գնում եւ հաղթում եւ մեռնում, չէ, հասարակության սերուցքն էր գնում, ազգն էր գնում այդպես անելու։ Բայց երբ պահը եկավ ազատության հրապարակում, բռունցքվեցին, կարծես թե պարոն Նիկոլայան, այն ժամանակ, հա, ինչու հիմա հանրությունը անտարբեր է, բռունցկվելը ուրիշ է, պատերազմին մասնակցելը ուրիշ է, պատերազմում մասնակցեցին ժողովրդի փոքր մասը, այն էլ ազգային մարդիկ մասնակցեցին սերուցքը, ուղղակի այն ժամանակ այնքան իրավիճակ այնպես, որ նրանք կարողացան ժողովրդին իրենց հետևից տանել,
նրանք կարողացան ժողովրդին իրենց հետևի ստանել։ Ձեր հարցը հիմա ինչու է ժողովուրդը անտարբեր։ Ժողովուրդները միշտ անտարբեր են ազգային հարցերի նկատմամբ։ Ժողովուրդները սոցիալական զգայուն են սոցիալական հարցերի վերաբերյալ։ Դուք տեսեք, ես միշտ այդ օրինակը բերել եմ։ Ղարսի պաշտպանության ժամանակ 10 թվականին ռուսական բանակը Ղարսի բերդում թողել էր շատ մեծ քանակությամբ ռազմամթերք։ Հայկական բանակը, որը այնտեղ կար, բավականին այսպես քանակական առումով բավական էր։ Ավելին նույնիսկ կարելի ասել, քան գրող թուրքական բանակը։ Թուրքական բանակը զիջում էր ամեն հարցում, կոնկրետ Ղարսի պաշտպանության ժամանակ։ Բայց նրանք ամեն դեպքում Ղարսի անառիթվածող բերդը գրավեցին։ Գիտեք ինչի՞։ Որովհետև կռվողը, հայ զինվորը այնտեղ որ կար, մեշները, կեղտը արդեն գցել էին, հեղափոխական բացիլը գցել էին մեշները։ Հիլնդեղ ասում էին զինվորներին, ձեր ցավը տանեմ, մեր թշնամին, այն թուրքը, որ գալիս է, նա չի, նա էլ մեր նման աղքատ, բանվորագյուղացական և այլ և այլ էսենները, մեր թշնամին թիգունքում է, մեր գյուղապետերն են, մեր հողատերներն են, մեր չգիտեմ ընդեղ արհեստագործական ինչ-որ բաներ կա, դրանք են, այն ով որ չորս կով ունի, նա է մեր թշնամին։ Այն ինչ ասում է նաև հիմա, պարոն Նիկոյան, ստեղությամբ, ստացվում է այդպես։ Ես ինչ եմ բերում, որ դուք ասում եք ժողովուրդ, այն ժողովուրդ այն ժամանակ, դա էր ասում են, ժողովուրդը հիմա սա է ասում։ Լքեց իր դիրքերը զինվորը, հայ զինվորը, որովհետև իրեն համոզել էին, որ քո թշնամին այն չորս կով ունեցողն է, ութը կով ունեցողն է, քո թիգունքում է, դու նրա դեմ պետք է կռվես, այլ ոչ թե թուրքի դեմ։ Զիջեցի, թուրքը մտավ 18 թվականին Հայաստան, հա, և ինչ արեց։ Մենակ ձիտանկով գյուղի պատմություն ասեմ, բոլոր որոշ տվյալներով ասում եմ ինչը 600 երիտասարդնի բերեց, լծեց մարակներ, փագեց վրեն և այրեց։ Չասեմ քանի զինվորով են դա արել, միգուցե տասնապատիկ անգամ քիչ զինվորով, լսրել են և այրել են, վառել են, խեղդել են, սպանել են, իսկ ոնց են վարվել ընդեղ մնացած նրանց մայրերի, քույրերի և կանանց հետ։ Գյուղեր, քաղաքներ աղվածով են դիմավորը, ոնց են վարվել։ Նույնն է հիմա։ Նույնն է, կարճ հիշողություն ունեմ, հիմա նայեք, դրան էլ կանդրադառնանք, այդ հիշողության էլ կանդրադառնանք։ Հիմա ըստ էության թուրքը Գորիս Կապան ճանապարհին կիսել է մեր պետությունը, կիսել է մեր պետությունը, բայց դու գնա հանրության լայն շրջանակների մեջ, այսպես ասած, մանավանդ գյուղական շրջաններում, գնա և խոսի դրա մասին, որևից է մեկին հետաքրքրում է, դա ոչ, այ իրենց բոլոր քննարկման առարկանը այդ օրը ձերբակալել են այսինչին և դա նրանց մոտ ցնծություն առաջացնում։ Տարբերությունը լահամեմատեք, 100 տարվա մեջ շատ բան է փոխվել։ Ես կասեմ, ոչինչ չի փոխվել, ցավոք սրտի, ոչինչ չի փոխվել։ Կներեք էլի մեկ օրինակ բերեմ, երբ 20 թվականին երկրորդ արշավանքը, թուրքերի երկրորդ արշավանքը դեպի Շիրակի դաշտ, գաղթականները ավելի շուտ այսպես նահանջում էին, գալիս են, և հակասություններ կար ընդհանուր առմամբ 10-20 թվականերին Այրևլյան Հայաստանում բնակվող հայերի և Արևմտյան Հայաստանում դաժան հակասություններ եղել, գաղթական եռլական այդ հարաբերությունները, իմ սերունդը լավ է հիշում, որ դեռ մեր ժամանակ ասում են գաղթականն է, նրանք ասում են եռլականն է, և դա բավականին վիրավորական, այսպես իմաստ կար դրա մեջ, կամ տաճկահայ, ռուսահայ, այդ հագասությունը ավելի դաժան են եղել, քան հայաստանցի ղարաբաղցի, նույն է եղել։ Հիմա հասարակությունը բաժանել են, մեղավորում են հայ ղարաբաղցիներ, հա, բաժանում են հայաստանցի ղարաբաղցի, այն ժամանակ էլ բաժանել են ռուսահայ, տաճկահայ, նույն է եղել, չի փոխվել այս ժողովուրդը, չի փոխվել, հասկանում ես։ Եվ այն ատելությունը ինչ որ կար, որոշ ուղեղներում ինչ էլ պաշտպանվել է։ Ինչու ունենք այդքան կարճ հիշողություն ի վերջո, պարոն Նիկոյան։ Այդ հիշողության ներքո։ Եվ հիմա այսպես ասեմ, խաղության դարաշրջանի մասին են խոսում։ Ես դրան էլ կանդրադառնանք, ես օրինակներ ուզում եմ բերել, ես վերջում ինչ որ մի բիոզանգված ասել էր, որ
Ավելավա թուրքերը գան, բռնաբար են, մերումանի քան Ղարաբաղցի, ինչու՞ դես բան, ես Facebook-ով կարդացույց չկարողացա շարունակել, փակեցի։ Եվ հիշեցի, երբ այդ պայքարի ժամանակ 20 թվականին, որ նույնիսկ կրակել են իր վրա, չեն ուզեցել ընդունել գաղտականներին, Հայկ Ասատրյանը, դուք հաստատ լավ գիտեք ով է Հայկ Ասատրյանը, գիտնական, փիլիսոփա, ազգային գործիչ, պետական գործիչ, գնում է եւ Շիրակի Խորում գյուղում կարծեմ ելույթ ունենում, որ ձեր ցավը տանեմ, նույն ժողովուրդ են, նույն ազգն ենք մենք, մեր ճշտամին թուրքն է, մենք պետք է միավորվենք եւ այլ եւ այլ։ Եվ այնքան ինքը լավ փիլիսոփա մարդ էր, ինքը ազգայնական մարդ էր, սրտից այնքան անկեղծ է խոսում, որ մարդիկ սկսում են ծապարել, ինքը ոգևորվում է եւ նստում են այդ բնակեցման, որ գաղտականներն ընդունեն, այդ մշակելու, քնարկելու մի փոքր 20 հոգու։ Եվ ներս է մտնում մեկը։ Ես ինչեմ ես կամ հանրամաս ասում, որովհետև դա կա գրված Հայկ Ասատրյանի հետ, գրքում կա, իմ բարերը չեն։ Դա 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունն է, որ այդ մարդը հոգու ցավով դա արձանագրել է, դա գրել է, եթե որոշում եք գուզել, ես կարող եմ տալ, ինքը կարդա, իմ բարերը չեմ ասում։ Մտնում է մեկը ներս, ասում է, դիմում է Հայկ Ասատրյանին եւ ասում է, լսին, գիտես չէ, թուրքը 18 թվականներին է մտել այստեղ, հա։ Ասում է, ես ունեի 3 տղա, 1 աղջիկ։ Փոքր աղջիկս ու տղաս փոքր են, փախան, փրկվեցան եւ այլն, 2 մեծ տղան մնացին հարսերի հետ։ Իմ աչքի առաջ իմ հայատում իմ 2 տղաների դիզը կտրել են։ Իմ աչքի առաջ իմ հայատում զորքն է բռնաբար իմ հարսերին, մինչև մահանալը։ Հիմա անցել է, այն իմ տղան եւ աղջիկը վերադարձել են, տղաս ամուսնացել են, իմ հարսն են, իմ աղջիկն է։ Բայց եթե իմանամ, որ թուրքը գա, էլ իմ տղայի վիզը կկտրի, իմ հարսին բռնաբարի ու աղջկան միջև սպանելը, ես կասեմ ավելի լավ է թուրքը գա, քան տաճկա հայերը գան։ Նման չի այս վերջին տականք, որ ասել էր, որ ավելի լավ է թուրքը գա, մեզ, չգիտեմ, հարս աղջիկ բռնաբարի, քան թե Արցախցին Ղարաբաղցին, չէ՞։ Որն է տարբերությունը, որն է։ Հա, մեր ազգի մասին պատկերացումներն էին սին պարզապես, պարոն Նիկոյան, այսինքն միշտ էլ այդ տեսակ թե պարզապես այդ տեսակը հիմա է դարձել վճռորոշ, միշտ եղել է, բայց գոնե փոքրամասնություն են եղել իրենք։ Իրենք եղել են փոքրամասնություն եւ ընդհանուր առմամբ մարդու մեջ, ժողովրդ լայն զանգվածների մեջ, որպես հասարակության մեջ միշտ էլ շատ բնազներ կան, հա՞, նայած միջավայրից, հանրային միջավայրից, որն է պահանջարկված, հա՞, եւ հանրությունը կարող է այդ ուղությամբ շարժվել, ժողովուրդը այդ ուղությամբ շարժվել եւ մոտենալ ազգին, իր մեջ կրել ազգային մտածելակերպը, ազգային գաղափարախոսությունը եւ ազգային վարքագիծ դրսեւորել։ Ցավոքսերի լինում են պատմության մեջ ժամանակահատվածներ, որ ժողովրդին ոչ թե ձգում բերում են դեպի ազգ, այլ ժողովրդին ձգում են, հրում են դեպի ավելի վատը, ինչը հիմա ասում են ամբող, հետո վատ բարեր են ասում եւ այլ եւ այլ։ Եվ այն ժամանակ եղել եւ հիմա էլ այդպեսին դարձրեցին ժողովրդին, որը նստած ուրախանում են, որ ինչ որ մեկին ձերբակալել են, իրեն չի դա քրկում, որ Սունիկը կիսել է մստեղության։ Բացարձակին են չի հետաքրքրում։ Պարոն Նիկոյան, ի դեպ adekvat զանգվածը գոնե միշտ ամեն անգամ, երբ ձերբակալություններ են լինում նման աղմակոտ, միանգամից մտածում է հիմա ինչից են ուզում մեզ շեղել, հա։ Երեկ մենք տեսանք Դավիթ Տոնոյանի ձերբակալության մասին, հետո պարզվեց, որ ազատ են արձակել եւ այլն եւ այլն, ու էլի հարց է ցակում, հիմա ինչու հենց հիմա եւ ինչ են ուզում հանրությանը զբաղեցնել։ Հեղափոխական իշխանությունը գիտի մի լավ պարզ դասական ճշմարտություն։ Ինչ է պետ ժողովրդին։ Հաց եւ խրախճանք։ Հացը չի կարող տալ, խրախճանքը պետք է դվայնոյ պորցիայով տա, կրկնակի պորցիայով տա խրախճանքը։ Եվ դա խրախճանքի ժանրից է։ Տալիս է սնունդ ժողովրդին, ժողովրդը սիրով այդ սնունդը, սնունդը ուտում եւ վայելում է այդ սնունդը։ Բայց մենք դրա ժամանակը ունենք, մենք տեսնում ենք, որ աշխարհախաղական լուրջ գործընթացներ են ունենում մեզ։ Ինչ է նշանակում մենք։ Այն ժողովուրդը, որը պետք է գոյատևի ապրի գոնե այս երկրում, եթե այն նեղ տարածքներում, որը դեռ մերն է։ Եկեք մի պարզ ճշմարտությունից խոսենք։
Մարդկության պատմությունը դա պատերազմների պատմությունն է։ Եթե որոշը մեկը կասի խաղաղ ապրելու պատմությունը, ես կասեմ, որ դու զոհի կարգավիճ հոգեբանություն ունես։ Մարդկության պատմությունը միշտ էլ եղել է պատերազմների պատմություն։ Այդպես եղել։ Նայեք կենտանական աշխարհին։ Կենտանական աշխարհը պատերազմը կռիվ է տալիս ամեն մեկը իր բնական տարածքին տերելու համար, որտեղ ինքը կարող է գոյատևել։ Այն ազգերը, որոնք կարողացել են իրենց կենսական տարածքի համար պատերազմել, հիմա իրենք հզոր ազգեր են, իրենք դաս են տալիս մնացած բոլորին, իսկ ովքեր չեն հասկացել, այսպես ասած, խաղաղություն տերմինը, իրենք այդ կուտը կերել են եւ հիմա էլ քարոզում են, դրանք ոչնչացման ենթարկա ազգեր են, որոնք պատմության տասնում ոչնչացել են։ Կենտանական աշխարհը իր բնական տարածքների համար, կենսական տարածքների համար պատերազմը, նայեք արուզների վարկագիծը, մյուս կենտաների վարկագիծը, կենտանական աշխարհի միայն խոտակերները, որ իրենց կենսական տարածքն են, դրա համար չեն գրիվ տալիս, նրանք կերակուր են այն գիշատիչների ձեռքին, որոնք իրենց կենսական տարածքի համար գրիվ են տալիս, եւ խոտակերներին, հա, իրենց համար ընդամենը զոհ են։ Այդ խոտակերներն էլ պետք է ինչ-որ մեկը վերցնի պահի, որ նրանց պահի պաշտպանի եւ այլ եւ այլ։ Ուզում եմ ասել, մարդկության, հասարակության պատմությունը քիչ բանով է տարբերվում, ընդհանուր առմամբ բնական օրենքներից քիչ բանով է շեղվում։ Դուք տեսեք, միջև մա ասում էին Մաքի բանաձևերը, Մաքի սկզբունքները, ՀԱԿ-ի Հելսինկան եզրափակիչ ակտի դրույթները, անդուլադրելի տարածքային ամբողջականությունը, ազգերի ինքնորոշման իրավունքը եւ, չգիտեմ, սպառնալիքի լեզվով խոսելու անդուլադրելությունը։ Համանախագահ երկրների ղեկավարները 5 անգամ այդ սկզբունքը հայտարարել են։ Ինչ եղավ բա ձեր այդ սկզբունքը։ Սա նշանակում է, որ միջազգային յուրաքանչյուր սկզբունքի հետևին պետք է լինի ուժ կամ շահ։ Ուժ կամ շահ։ Հիմա ոչ ուժ ունենք, ոչ շահ։ Ինչպես ենք դիմակայելու, երբ տեսնում ենք, որ Ռուսաստանում, հա, տեղի ունենում Էրդողանի եւ Պուտինի հանդիպումը, Իրանում այնտեղ զենք են կուտակում եւ այս տարածաշրջանային գործընթացներում մենք, չգիտեմ, կամ դիտորդի կարգավիճակում են, կամ առհասարակ չկա։ Մեր ժողովուրդը այդ վիճակում հրճվում է, երջանիկ էր ընզգում ինչ-որ մի նորություններից։ Այդ դա ենք մենք անում։ Ես ինչի հիշացրեցի 18 թվականի Ղարսի պաշտպանությունը։ Ինչի փլուզվեց, ինչի անգում տեղ ունեցա եւ ոնց է, նույնն էլ սա է։ Ցավոք սրտի սա է։ Ցավոք սրտի մենք այս իրավիճակում ենք։ Հիմա տեսեք, այն հարգանքը, այն արժանապատվությունը, որ Հայաստանը ուներ եւ հայ ժողովուրդը ուներ ամբողջ մոլորակին արժեք, այո, որովհետեւ կարողացել ենք մեր պատմական հայրենիքի մի մասը ազատագրել, մի մասը ազատագրել ենք, երկար տարիներից միջազգային այդ ֆորումների մասնակցել, միջազգային պարլամենտական ձևաչափում, երբ ադրբեջանցիները նվալով ասում են, որ հայերը օկուպացել են մեր 20% տարածքի եւ այդ անթարմ ու բանը կրկնում են, ես տեսնում եմ ամբողջ պարլամենտականները հայացքով նայում են մեզ, ժպտում են եւ իրենց հայացքով բարյուական աջակցություն են հայտնում։ Հաղթողը այդպես է, հաղթողին են հարգում, պարտվողին, նվնվոցին կարան միայն ցավակցեն դամնը եւ ոչ ավելին։ Կարող են ինչ-որ անկապ հայտարարություններ լինել, ես լեն, էլի շնորհակալ ենք մենք այդ մարդկանցից կամ կազմակերպությունից որևիցե հայտարարության համար, բայց ոչ ավելին։ Հաղթողին են հարգում, թույլին, պարտվողին ոչ մեկը չի սիրում, ընդամենը ցավակցում են։ Մենք հիմա այդ վիճակում ենք, մեզ ոչ մեկը չի հարգում, ոչ մեկը, մեր նախկին դաշնակիցները մեզ չեն հարգում, որովհետև ասում են, դուք սատանային կուլ գնացած եք, դուք ընդդրեցիք այն մարդուն, որը բերեց ձեր երկիր կապիտուլացիայի, դուք ձեզ չեք հարգում, մենք ինչու պիտի հարգենք ձեզ, դուք ձեզ համար չեք կարողանում կռվել, դուք չեք կարողանում մտածել ձեր պետության մասին, մենք ինչու պիտի կռվենք կամ մտածենք, հասկանում եք։ Եվ այսօր ձեր հարցի պատասխանը, տարածքում, տարածաշրջանում տեղի ունենում կարևոր աշխարհակաղակական զարգացումներ, դուք նշեցիք
ադրբեջանական իրանական որոշակի լարվածություններ, ռուս-թուրքական այդ մերձեցում ասեմ, հարաբերություն ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, Հայաստանը չկա։ Հայաստանը սուբյեկտ չի, հայ ժողովուրդը սուբյեկտ չի։ Ու մի բան ասեմ, հայ ժողովուրդը պետք է չի, որ ինքը սուբյեկտ լինի։ Ինքը չի հասկանում ինչ անշկան սուբյեկտ լինել կամ չլինել։ Հետաքրքիր մի օրինաչափություն ասեմ։ Այն 60%-ն, 70%-ն, չգիտեմ քանիսն են, որ ընտրել են Նիկոլին, չէ՞։ Արտագաղթում են։ Արտագաղթում են։ Բա մեկը բռնի ասի, արտագաղթում ես, դու հայրենիք չունես, ինձ մեզ են չդարձրեց Իրան հայրենիք։ Պարոն Նիկոյան, ուրեմն սխալ էր նաև ընտրություններին այն ամենայնիվ գնալը և ձևավորել այս խորհրդարանը, որը կա։ Եթե դուք հիշում եք, մենք ստիպված եղանք վերջում ուշացած, շատ ուշացած մտնել այդ գործընթացի մեջ, շատ ուշացած, շատ կորուստներով եւ այլ մտնել այդ գործընթացի մեջ։ Բոլորին, այդ հիմնականում ընդդիմադիր դաշտին մենք բացատրում էինք, որ ընդդրությունների այս հուզական, էմոցիոնալ, պարտված, ջախջախված ժողովրդով ընդդրողներով չի կարելի գնալ ազգայնական արժանապատիվ ուժերը կպարտվեն եւ վերջ-վերջո այդ ընդդրությունները մեզ պարտադրված էր դրսից։ Դա մեր հանրության, մեր ժողովրդի կամ մեր ազգի պահանջը չէր։ Մենք մի պահանջ ունեինք, մի խնդիր կար, մի մարդ կար, դա Նիկոլն էր, Նիկոլի հեռացումն էր, դա էր։ Դուք խորհրդարանական աշխատանքի մեծ փորձ ունեք, հիմա ինչպես կգնահատեք ընդդիմադիր խմբակցությունների աշխատանքը եւ ընդհանրապես այս խորհրդարանական աշխատանքը, որը բավական ամիսներ արդեն մենք տեսնում ենք։ Գնահատել է հետեւյալն է, գիտես, նախկինում դեն նիստեր ես շատ եմ բարև եւ ազգային ժողովի փոխնախագահի եւ նախագահի կարգավիճակով, այո, երբևիցե որևէ պատգամավորի ընդդիմադիր, ինչքան էլ տհաճ եւ վտանգավոր կամ կեղծ կամ չգիտեմ ինչ մտքեր արտահայտածնի, խոսափողը չեն կանջադել, նրան ձայնի իրավունքի չենք զրկել, նրան դալիճից դուրս չենք գերեվել, երբ անվտանգության աշխատողներին բազմականակ չենք հրավիրել եւ այսպես ասած ծեզուջար չեն կազմակերպել ընդդիմադիրների նկատմամբ։ Այսօր որևիցե մեկը ընդդիմադիր դաշտից, եթե մտածում է օրենքի շրջանակում, սահմանադրության շրջանակում, պարլամենտարիզմի շրջանակում ինչ որ բան է Հայաստանը հնարավոր ուզել, չարաչար սխալվում են։ Ռեսուրսների պայքարը ունեն այդ մարդիկ ռեսուրս, նա կարող է անվտանգության աշխատողը բերել եւ ազգային ժողովի պատգամավորը ծեծի ենթարկել հենց իրենց աշխատանքի վայրում։ Աշխարում չլսված բան է, չէ՞, չկա նման բան աշխարում։ Եվ Հայաստանում կա, իսկ ինչա պատահել։ Իդեպ չլսված բաների մասին Freedom House-ը բավական ուշագրավ հայտարարությամբ էր հանդես եկել, որ հակասահմանադրական է այն, որ ընդհանրապես վիրավորական արտահայտության համար քրեական գործ կարող է հարուցվել, եթե դա վերաբերում է երկրի ղեկավարին։ Նախկինում երբևէ նման հայտարարությամբ բավական կոշտ չի եղել այսպիսի կազմակերպությունների կողմից, ինչպես կգնահատեք։ Մինչև հիմա այդ կազմակերպությունները, լեզուները չգիտեմ որտեղ էին մցրել, հա՞, եւ ամեն ինչը Հայաստանում կատարվում է իրենց աշկի առաջ, հարձակվում պարլամենտի վրա, հարձակվում տեղական ինքնակառավարման մարմինների վրա, գործադիր մարմինը հարձակվում է տեղական ինքնակառավարման մարմինի վրա, գործադիր մարմինի ղեկավարի կոչով հարձակվում է դատական համակարգի վրա, սահմանական դատի վրա, բոլորը լեզուները այդ միջազգային այդ կառույցները, չգիտեմ որտեղ են մցրել։ Հիմա, երբ նրանք նման բան են արտահայտում, դա ոչ թե փնտրեք նրա մեջ, որ այ նրանք հանգարց իրավագիտակցության կամ արդարամտության ճիշտ ժողովրդավարական արժեքային խնդիրներից են նրանք այդ արտահայտությունն անում, ոչ, նրանց միգուցե հիմա ձեր չի տալիս գործող խունտայի ռեժիմի արտաքին քաղաքական գործելա ոչը, ինչ որ մի բան իրենք դժգոհ են, ինչ որ մի բան իրանք ուզում էին, երևի չեն ստանում կամ չի ստացում այդպես, հա, այդ հայտարարությունը կա, կամ միգուցե ուզում են վերջերջերս դեմքը փրկել, որ ինքի չեմ հավատում։
Ինչ է ուզում եւ ինչ է անում անդիմությունը, պարոն Նիկոյան, Հայաստան Դաշինքը հայտարարեց, որ շուտով սկսելու է փողոցային պայքար կրկին, դա այսօր էլ ինչ տեսանք, բայց իրենց փողային սասնածռերն են հոկտեմբերի 1-ին պատրաստվում հանրահավաքի։ Ինչ գործընթացներ կարող են տեղի ունենալ փողոցում։ Ես այս պահին փողոցում լուրջ պայքարի ռեսուրսներ չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում այն ոգեղեն 100 կամ 1000 հայ մարդը, որ իրենց հետևից կարող է տանել։ Ես պատրաստ եմ ընդունել ցանկացածին։ Ցանկացածին։ Տեսեք, հիմա ես մի միտք եմ ասում, կարող է շատ-շատ դեր դուրը չգա։ Հաշվառել ու աշխարհական մտածելակեր, ողվացումները եւ այլեւատ։ Ինդուրներ շատ բաներ կարող չգալ եւ իմ այս արտահայտությունը շատ դեր դուրը եւս չգա։ Եթե սասնած ծրերի մոտ ինչ որ մի բան ստացվելու է, ազատվելու այս սատանայից, հավա ինչու ոչ։ Հիմա որոնք ասեն, իրենք ավելի վատն են, որովհետև իրենք աշխարհակական ասում են, արևմուտք մերժում են Ռուսաստանը։ Մեր խնդիրը մինչև դա հասնելը, այս կործանարար իրավիճակից պրծնելն է։ Իսկ եթե 8 ամիս առաջ պրծած լինեին, այս կործանումը շարունակություն չէ լինի։ Դուք տեսեք, մենք Նոյեմբերից հետո ավելի մեծ կորուստներ ենք ունենում եւ բարոյական առումով, եւ արժեքային առումով, եւ ողջեղության առումով, եւ նաեւ ինչու՞ չէ բուն Հայաստանի տարածքների առումով։ Որտեղ ամեն մի օր, երբ ֆունտան, երբ սատանան իշխանություն է, դնում է այդ պրոցեսը։ Եվ դնան մեղսակից, այն չի որ մենակ Նիկոլին պետք ասես մեղսակից, պետք կառավարության անդամները, որ նրա հենարան էին։ Բա նրանք հիմա կան, չկան, չգիտեմ որտեղ են, ինչ են։ Մեկը նրանց կանչելու են, ասել են՝ «Արի եւ պատասխան տու»։ Անվտանգության համակարգը ոստիկանությունը, թուր բանակը մի կողմից էլ ազգայնական մեր պետության դեմ գալիս մտնում է պետության տարածքը, այն մարդիկ, որ փորձում են որևիցե դաբարձացնել, բողոքել եւ այլն, այստեղ ձեր մեր ոստիկանության, բարձրաստիճան ոստիկանության, այսպես մտահղացումներ ջարդել, փշել, սանել այդ շարժումը։ Այն կողմից բանակներ թուրքական, այս կողմից էլ մեր ոստիկանությանը։ Ինչու՞ չկարողացանք ժամանակին կանխել, հա, որևէ փուլում, թեկուզ 8 ամիս առաջ, պարոն Նիկոյան։ Չունենք այն ընդդիմությունը, որը կարող էր, այսպես ասած, համախմբվել, ամբիցիաներն էին։ Նախ ասեմ, չէ, չկար, ես չեմ կարծում, որ ամբիցիաների խնդիր գոնե անժամանակար։ Բոլորը մտածում էին, որ պատմության մեջ չկա մի դեպք, երբ կապիտուլացիա ստորագրած իշխանությունը պայքարի կպնի հաթորնի եւ շարունակի պայքարել, որպեսզի դառնան։ Բոլորը մտածում են, որ գոնե մի փոքր արժանապատվություն կունեն եւ իրենք կգնդակահարեն։ Բոլորն էլ են ասում։ Վարսի պաշտպանությանն եմ ասում, չէ՞, անդրադառնամ։ Ափսոս ազգանը մոռացա։ Գնդապետը այդ իրավիճակը տեսնելով չկարողացա զինվորներին պահել, ինքնասպան եղավ։ Իս սպայական պատիվը ինքը պահեց։ Սպայի գենդապետի պատիվը պահեց։ Հայաստանում քանի գեներալներ ունեն։ Պահեցին իրենց պատիվը։ Երկրի ղեկավարությունը, պատասխանող մարդիկ պատիվ ունեին, արժանապատվություն ունեին։ Իրենք մտածում որ կարելի է ինչ-որ մանիպուլյացիայով հապելով, մեղքը ուրիշի վրա գցելով, այսով հա շարունակես, ինչքան շարունակես։ Ինչքան շատ քչերն են հիշում Օնիկ Գասպարյանին, օրինակ, այն պատասխանատուներին, ովքեր պատերազմում ունեին, հա, Ջալալ Հարությունյանը, մյուսները, նրանց մասին գրեթե չի խոսվում հիմա։ Խոսվի բոլորի մասին։ Բոլորը պետք է պատասխան տան իրենց արածի եւ չարածի համար։ Օրինակ, Ջալալը կարող է պատասխանել։ Ինչ գործ ունեին այդ հրամանատարական բունկերում, բանը, Անան, Էրատոն։ Ինչ գործ ուներ։ Կարող է Ջալալը պատասխանել, կամ Արայիկ Հարտունյանը, հայ ժողովրդին կարող ասել, որ նա ինչ գործ ուներ այնտեղ, որ իրավունքով։ Այնուհանդերձ այսօր Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ խաղաղության դարաշրջան է բացվելու, և ըստ էության փորձել են այս օրակարգը տանել։ Մենք հիմա գոնե կարողանալու ենք ինչ որ կերպ այս օրակարգին դիմակայել, թե գնացքն արդեն գնացել է։ Ինչ է նշանակում խաղաղության դարաշրջանը բացվել։
Այսինքն խաղաղության դրա շարժան բացվելու համար ընդամենը պետք էր ջախջախից պարտություն կրել։ Ընդամենը պետք էր կապիտուլյացիայի քեզ ենթարկեն, որ խաղաղության դրա շարժան բացել։ Պարտվող կողմը իրավունք չունի դա խաղաղությունից խոսել։ Հաղթողը իրավունք ունի խաղաղությունից խոսել։ Եթե մի տարից առաջ կամ 10 տարի առաջ, 5 տարի առաջ, 20 տարի առաջ մենք խոսում ենք խաղաղությունից, հաղթել ենք եւ իրավունք ունենք խոսելու։ Պարտվող ինչ իրավունք ունի խաղաղությունից խոսել։ Դու չես որոշում խաղաղես թե չէ։ Հաղթողն է վերոշում դու խաղաղ կապրես թե չէ, հաղթողն է որոշում այդ օրը գորիս կապան ճանապարհը փակել թե թույլ տալես մեքենան անցնել։ Բայց մենք տեսանք, որ ՄԱԿ-ի ասամբլեայում մենք պարզապես խաղաղություն էինք մուրում աշխարից։ Դե դրա համար այսպես եմ ասում, սկզբից որ ասեցի, որ դա ին բարերը չէ, որ խաղաղություն ես ուզում պատրաստ եղիր պատերազմին։ Այո, դա իմ մտքերը չեն, հանրահայտ այսպես ճշմարտություններ են դրանք։ Եվ պատերազմից փախչելով դու խաղաղություն չես գտնում, պատերազմը քո դեպիս կգա քո տունը, կմտնի քո տունը, որտեղ դու փախնում ես պատերազմից։ Աշխարհի մարդկության պատմության մեջ դերևս չի եղել, որ մեկը պատերազմից փախնի ու խաղաղություն գտնի, դες բան չի եղել։ Հիմա ինչ որ մեկը նոր դարաշրջան աննախադեպ երևի բառնել ասում, դես չեմ լսում, աննախադեպ բառը հաստատում չեր ասել, աննախադեպ մտքեր, խաղաղության դարաշրջան, հա, խաղաղության դարաշրջան, դա ո՞րն է, այն որ Վարդենիսի թուրքերը մտել են Վարդենիս, այն որ Սիսիանի այն լճի մտել են այնտեղ, այն որ Գորիս կապան ճանապարհը հսկում են իրենք եւ իրենք են որոշում որ ավտոին թույլ տան անցնի, որը, չէ, այսօր դենց է, վաղնել մի բաժակ խմեց, այդ ավտոն վերցնի, այդ ուղևորներով հետը կտանի այդ թուրքին, որը, դա դենց է եղել։ Մոռացել են, լավ չեն հիշում, որ դա տենց հեղը։ Չեն հասկանում ինչից է, որ միշտ նրանք ձգտել են այդ ճանապարհները, գալ եւ ճանապարհ, օցը ասես, գալիս է գլուխը դնում ճանապարհի վրա, բոլոր տեղերը, Իրանի հետ ճանապարհի վրա, այնտեղ որ Վրաստանի հետ ճանապարհի վրա նոյեմբերյանում, բոլոր տեղերը, եթե դրանք տալիս ես, դու մնում ես Արարատյան Հանրապետություն ես մնում, կտրված ամեն ինչից, մտածում ես նրանք չգիտեն ինչ են անում, նրանք մտածված են ամեն ինչ արել, դարերով են մտածված արել, այ դու որ չես հասկանում այդքան բանը, հայ ժողովուրդ, այ դու չես հասկանում այդքան բանը, նրանք լավ հասկանում են ինչ են անում։ Բայց այս իրավիճակում խորհրդարանական ընդդիմությունը դեռ փորձում է իրավական, հա, գործընթացներ առաջ տանել, պատիվունեմ եւ Հայաստան դաշինքները կոչով հորդորել էին հանրապետության նախագահին, օրինակ վարչատարածքային օրենքի ակասահմանդրականությունը վիճարկելու համար դիմել սահմանդրական դատարան։ Ինչ կասեք այս գործընթացների մասին, եւ սա առաջին հայցը չի, հա, որ փորձում են սահմանդրական դատարանը վիճարկել։ Այս ամբողջ 3-6 տարվանցքում բազմաթիվ հայցերն են սահմանդրական դատարանը։ Բան Նիկոլը խի սահմանական դատարանը փոխեց, այդ պայքարը սահմանական դատարանի համար, ինչի համար են անում, այս օրերի համար են անում։ Ժամանակ ասում են, որ ներդրումներ չեն գալիս, որովհետև սահմանական դատարանի նախագահը Հրայր Թոմասյանն է։ Հա, եւ գրիչը լավ չի գրում կամ գրիչ ա տվել, եւ ժողովուրդը հավատում ա, հա, անկալում ա դա այդպես, դե հիմա փոխել են սահմանական դատարանը, եկել են այդ ներդրումները, միլիարդներ են եկել, գոնե դες կերակրում են ժողովրդին, դες կերակրում են, նրանք հետո կերակրվեն դրանով, վերջը վերջով։ Սենց մի պարզ ճշմարտություն կա, եթե մի անձ գնում է ինքնասպանության, ոչ մեկ նրան չի կարող խանգարել գլոբալ առումով, կամ անձին միգուցե կարող ես խանգարել, եթե ժողովուրդ է գնում ինքնասպանության, հաստատ նրան ոչ մեկը չի կարող խանգարել։ Հետևաբար այս գործընթացներին պետք է վերջ տրվել, ինչ խորհրդություն կտաք, հա։ Հիմա նաև սլակները քննադատության ուղվում է, որ խորհրդանական ընդդիմությունը բացում եք, գնալու եք այնտեղ պայքարեք եւ այլն եւ այլն, ինչու չենք տեսնում, ինչու որևէ գործողություններ չեն արվում։ Իսկ ինչ գործողություններ կարող ունենալ, մտնել պարլամենտարիզմի մեջ եւ փորձեն խոսել, ելույթներ ունենալ, քննադատել, հետո քեզ թույլ են տալիս այսքան քննադատել, այսքանից հետո հանգած քննադատել, գծեց են քեզ այնտեղ, ինչ անում են, չէ՞, եթե իրանք չեն կարողանալ, ապա ոստիկանական ուժեր, ամդանգցան ուժեր կբերեն, նրանք գծեց են, այսինքն ինչի մասին է խոսքը, ռեսուրսների դաժան պայքարը գնում, նրան ձեռքին կա շատ ռեսուրս,
Եվ նրանք որևիցե բանի առաջ չեն կանգնում, թկածուն են եւ սահմանության եւ օրենքների վրա, անում են այն, ինչ իրենց համար արդյունավետ է, իրենց իշխող ռեժիմի համար, ոչ թե պետության համար։ Ձեր իշխանության ցանկացած հեղափոխության ճշնամին ներսում է, իրենք ներսում են պայքարում, դրսում բարեկամներ են փնտրում։ Հիմա Թուրքի եւ Ադրբեջանի հետ բարեկամություն են անում եւ դաժան պայքար են մղում անդեմության դեմ։ Սա է իրականությունը եւ բոլոր հեղափոխությունների բնորոշ վարկագից է դա, նոր բան չի։ Պանիկո, այն ժամանակին ձեր իշխանությանն էին մեղադրում, հա, ռեսուրսների կիրառման մեջ եւ այլն եւ այլն, ինչու այն ժամանակ գուցե պետք էր իսկապես ճնշել, որ այսօր այսպես ասած, եթե նախորդ իշխանությունը կամ ձեր ասած մեր իշխանությունը ռեսուրսները օգտագործեր, հա, երևի երկերը չէր հասնես իրավիճակին։ Գուցե դա էր սխալը։ Չգիտեմ։ Չգիտեմ, պատմությանը եթեներով անդրադառնալը վերաբերը մի քիչ սխալ է, բայց ամեն դեպքում ցանկացած իշխանություն պարտավոր է իշխանությունը ջանդամ, պետությունը եւ ազգը երկիրը պահել հեղափոխությունից իմանալով հանդերձ, որ դա ճշնամիների այսպես արի գործակալական ցանցի կողմից իրականացվող գործողություն է, նրանց ղեկավարները գտնվում են դրսում, ֆինանսավորումը դրսից է, նպատակը քո երկիրը եւ պետությունը քանդել է, ինչը տեղ ունեցավ, հա, ցանկացած իշխանություն պետք է փորձեր սրա դեմը առնել։ Հիմա կրկին ընտրությունների առաջ ենք կանգնած, այսքանից հետո նորից ընտրություն են, ինչ է ակնկալում դիմ ընտրություններից եւ ինչու այս անգամ Դաշինքը, այսպես ասած, որոշեց առանձին-առանձին գնալ, պարոն Նիկոյան, Հայաստան եւ Հանրապետական Կուսակցությունն ու Հայրենիքը առանձին-առանձին որոշեցին առաջադրել։ Գիտեք, այստեղ չփորձենք ինչ որ հակասություններ կամ բաներ փնտրել, անկեղծ ասած։ Դա կախված է որևիցե համայնքում, ով ունի ինչ հնարավորությունը, ով ունի թեկնածու։ Կարևորը, որ միմյանց դեմ չպայքարել, լավ կլինի, որ միմյանց օգնել։ Կարծում եմ ամեն ինչը կգնա այդ ճանապարհով։ Անիմաստ է փորձել ամենտեղ արհեստական ինչ որ սենց միավորումներ փնտրել, այսինքն, որովհետև տեղերում հաճախ կարող են դա նաև չաշխատել։ Ուզում ասել դրան մեջ շատ այսպես բաներ մի փնտրեք, դա այլ խնդիր է։ Տեղական հիմնակառավարումը ունի իր նրբությունները, սպეციფიկան, փող գնա իր հունով։ Դուք ինչպես եք վերաբերվում խոշորացման համայնքների ժամանակին, ասում են, որ դուք էլ եք դա արել, հիմա էլ է արվում ու նորմալ է։ Տեսեք, մենք անում էինք չափազանց զգուշավորությամբ, մեկ, բավականին դանդաղ, երկուս, չեմ ասում, որ իդեալական է արվել, որոշ տեղերում, նաև որոշ տեղերում կարող է սխալները թույլ տրվել, բայց մենք խնդիր չունեինք այն ժամանակ մտածել այ խոշորացման հետևանքով ունենալ համայնքի ղեկավար քո, այսպես ասած, թիմակիցը։ Նման խնդիր մենք չունենք, որովհետև ըստ էության համայնքների 60%-ը մեր կուսակցագրեն տարիներ շարունակ այդ ուղղությամբ մենք հետևողական աշխատել ենք, տարիներ շարունակ մասնակցել ենք թիմ ընտրություններին։ Եվ մենք այնտեղ խնդիր չունենք մեծացնել թե փոքրացնել։ Դիմում մենք շատ ենք ուշադրություն դարձել եւ այնտեղ մենք ներգրավվածություն ունենք։ Հիմա իրենք դիմում չունեն։ Իրենք դիմ չունեն։ Իրենք ունեն Նիկոլ, իր հետևից, ասենք, այդ ինչ են ասում, ուսապարներին տարել է։ Ի ուսապարներին տարել է։ Բայց երբ իջնում ես դիմի մագարտակի, Նիկոլի մեխանիզմը արդեն չի աշխատում։ ԵՂԵԼ-ի ընդդրությունը կապանում, Նիկոլը պարտվեց ուրցուսածոր, հա, արարում է։ Նիկոլը պարտվեց, կամ մեկ ուրիշտեղ Նիկոլը պարտվեց, որովհետև թիմ ընտրությունը այլ հոկեբանություն ունի։ Հիմա իրենք ուզում են այդ հոկեբանությունը ջարդել եւ խոշորացնելով այն մեխանիզմները, որը ստիպում է, որ Նիկոլը պարտվի, բերել նրան խոշորացման արդյունքում, որ այնպիսի համակարգ ստեղծեն, որ կարողանան իրենց մարտը անցի։ Այսինքն զուտ աշխատորացման տակ իրենք էլեկտորալ ընտրական նպատակներ են դնում։ Բացարձակապես այն չի, որ իրենք ուզում են խոշորացման արդյունքում ունենալ
այնպիսի մեխանիզմներ ներդնել, որը կարող է արդյունավետ լինել համայնքային զարգացման տեսակետից եւ այլեւել չէ։ Այսօր զուտ էլեկտորալ նշանակություն ընդնում դրա տակը։ Կամ այնպես անել, որ իրենց ոչ հաճելի համայնքի ղեկավարը, որոնք ի հեճուկս իրենց համառորեն հրաժարական չեն տալիս, չնայած հազարավոր քրեական գործեր են լսել գլխների վրա, հա, հրաժարական չեն տալիս, եւ հետաքրքրին ի՞նչ է, որ նրանք դեմ են նորից կանցնեն։ Այդ դա են ուզում ճարտել այս փոփոխությունները, ինչը որ դուք հարցրեցիք։ Ամեն դեպքում լավատես եք, որ այս ընտրություններին հաջողություններ կունենա անդիմությունը ընդհանուր առմամբ, թե այս ռեսուրսներով, մուրճային ընտրություններով կարողանալու է այս իշխանությունը։ Գիտեք, դա անկեղծ ասած ես այնքան երկրորդական, հազար ներողություն, երկրորդական, երրորդական հարցեր եմ համարում։ Եթե միտեղ մի համայնքի ղեկավար ընդդիմությունը կամ գործող համայնքի ղեկավարը, որ իրեն պահել է մարդու նման, ճշումներին դիմացել է, վերարտադրել, դրանց ինչ որ բանա փոխում էր երկրում, չէ։ Մենք ունենք մեկ խնդիր, դա Նիկոլն է։ Վերջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։